Արդես հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ին հյուրընկալվել է ապրիլյան քառորյա պատերազմի հերոս Ադամ Սահակյանի ընտանիքին։ Մեր զրուցակիցն է հերոսի մայրը՝ Տիկին Գանե Սահակյանը։ Ադամ Սահակյանը 2016 թվականի ապրիլին տեղի ունեցած հայ-ադրբեջանական պատերազմի հերոս է։ Ապրիլի 1-ի գիշերը Լալալայկա կոչվող բարձունքում ավակ Ադամ Սահակյանի գլխավորությամբ 7% բաղկացած սահմանապահուժերն անցնում են շրջանաձև պաշտպանության ադրբեջանական հարձակման դեմ։ Ադամը իր զինընկերների հետ միասին 5 ժամ շարունակ մարտնչելով թշնամու դեմ և հասցնելով նրանց գալի կորուստներ ընկնում է հերոսի մահով։ Ադամ Սահակյանի և նրա զինընկերների թշնամու դեմ մղած պայքարը հնարավորություն է տվել Ջաբրայելի հայկական գնդին տեղակայվել ռազմաճակատի երկրորդ գծում և կանգնեցնել հակառակորդին։ Ադամ Սահակյանը հետ մահու պարգևատրվել է Արցախի Հանրապետության մարտական ծառայություն և Հայաստանի Հանրապետության արիության մեդալներով։ Բարև ձեզ, Տիկին Սահակյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ այս ծանր օրերին դուք մեր առաջարկությունը ձեր ընտանիքում հյուրընկալվելու չմերժեցիք և մեզ հյուրընկալեցիք ձեր օջախում։ Նախ խոնարհումս եմ ուզում հայտնել ձեզ մեկ անգամ ևս, որ նման հերոս որդի եք տվել մեր հայրենիքին, ով ոգեշնչման աղբյուր է շատ-շատ երիտասարդների համար։ Տիկին Գարանե 23 օր շարունակ Արցախա-ադրբեջանական շփման գոտում թեժ մարտեր են ընթանում։ Ցավոք ունեցանք բազում զոհեր, հարյուրավոր զոհեր արդեն։ Տիկին Գարանե, ուզում եմ դուք խոսեք որպես հերոսի մայր։ Ինչպես կարողացաք հաղթահարել և ինչպես եք շարունակում հաղթահարել որդու հերոսի կորուստը։ Գիտեք, մի քիչ դժվար է այդպես մի բանաձևով ասել, թե ինչպես հաղթահարեցի։ Իհարկե սկզբից, ամենասկզբից ես միշտ ասել եմ և էլի կասեմ, երևի թե մենք մեր ընտանիքը և մեր նման ընտանիքները անցանք դժողքի միջով, և եթե ինչ-որ մեկը ասի պատմեք, թե ինչպես է կամ ինչպես է լինում դժողքը, մենք կարող ենք պատմել կադր առ կադր, հատված առ հատված։ Հետո եղավ մի պահ, որ դու ինքդ գիտակցում ես, որ դա սովորական մի մահ չէ, դա հերոսական մի ճանապարհ է, փառահեղ, որ գուցե եւ ամեն մեկին վախճի վիճակվում, ցավոք սրտի նահատակվելով են հերոսանցել մեր տղաները, Աստված տար թող կրվեին, հաղթեին և ողջ առողջ վերադառնային, բայց նահատակվելով հերոսացան և իրենց անունով, իրենց կատարած սխրանքով և իրենց կերպարով կարծես նոր ոգեշնչման առիթ դարձան։ Ցավում եմ, բայց իմ ընկերների մեջ էլ հիմա, ցավոք, որ այդպես մենք սկսեցինք շփվել կամ ճակատագիրը այնպես պատտվեց, որ շատ զարմանալիորեն իմ ընկերների մեջ կան որդեգուրույս մայրեր, քույրեր և ընկերներ, որոնք որ կորցրել են իրենց հարազատներին, նամակներ եմ ստանում, զանգեր, որ մենք շատ ենք լսել ձեր խոսքը, ձեզ գիտենք որպես Ադամի մայրիկ, և չենք պատկերացնում, որ մենք էլ երբևէ կդառնա դա մեզ համար էլ ճակատագրական, և մենք էլ կարժանանանք այս ճակատագրին։ Ոմանք ասում են, որ օգնում է ձեր պահվածքը մեզ էլ ավելի խոհեմ, ավելի ճիշտ հաղթահարելու այս վիշտը։ Ունեք բանաձև, Տիկին Գարանե, ինչպես կարողանալ հաղթահարել։ Ոչ, այդպես միանշանակ մի բանաձև չկա, բայց գիտեք, մի անգամ ասել եմ, երևի նորից դա կասեմ, ով ինչ-որ հետևություն անի այս խոսքերից, հավանաբար արդեն կարող է անել։ Թող միշտ հիշեն այդ մեր հերոսացին ծնողները, մեր հերոս մայրերը, հայրերը, հիշեն, որ իրենց նայելով տեսնում են իրենց զավակներին, իրենց յուրաքանչյուր գործողության մեջ, իրենց պահվածքի, իրենց խոսքի, և շատերը
սիրում են իրենց տղաներին արդեն որպես հերոս։ Ու պատկերացնում եք, որ իրենց համար հետաքրքիր է ինչպեսին է իրենց ընտանիքը, ինչպեսին է իրենց ծնողները։ Այսինքն դա ինչ որ չափով սփոփանք է։ Իսկապես դա սփոփում է հերոսի ծնողին։ Սա մի այլ կարգավիճակ է։ Երևի թե դա կարող եմ ասել, ուրիշ ոչինչ այս առումով չեմ կարող ավելացնել։ Տիկին Գանե, դուք նաև հանդես եք եկել կոչով եւ մեր տղաներին կոչ եք արել, որպեսզի մեկնեն առաջնագից եւ պահպանեն մեր հայրենի հողը։ Ճիշտ ասած, կարծում եմ, որ բավական էր այդ կոչը, որովհետեւ ինքը ամբողջական էր եւ կավելացնեմ եւս եւ եւս մեկ անգամ, որ մենք հաղթելու ենք։ Իսկ ինչ խոսք ունեք ուղված մեր հակառակորդին, ով նենգաբար շարունակում է իր նենգ գործողությունները սահմանի ողջ երկայնքով, ապրիլյան քարորյա պատերազմը թեև 4-որ տևեց, բայց խլեց բազմաթիվ հերոսների կյանքեր, բայց այս անգամ հակառակորդը մենք գիտենք, որ թիրախավորել է նաև խաղաղ բնակչությանը, եւ ինչ օրս այս պայն էլ հարցազրույցի ընթացքում մենք տեսնում ենք, որ թեժ մարտեր են ընդհանում սահմանի ողջ երկայնքով, մասնավորապես այս պահին հարավային մասում։ Ինչ խոսք ունեք ուղված մեր հակառակորդին որպես հերոսի մայր։ Հակառակորդին, որ ուզեի ասել, որ շուտ ուշքի գան, շուտ կանգ առնեն, որքան հնարավոր է արագ, որովհետև դա բացառվում է, որ քոչվորները, մեր նման մեծ պատմություն ունեցող եւ այսպեսի փայլուն հրաշք ազգին կարողանան ինչ որ մի ձև ծնկի բերել, դա բացառվում է։ Եվ որքան քիչ լսեն մյուս գերտերություններին, որոնք իրենց հովանավորում են Թուրքիային եւ մյուսներին, մենք գիտենք, որ իրենց հովանավորներ ունեն, թող զգուշ մնան, որ չմասնատվեն, չփլուզվեն եւ չոչնչանան, եւ այդ ժամանակը կարծում եմ գալու է։ Տիկին Գանե, նաեւ ձեր խոսքը այսօր մեր սահմանները անառիկ պահող մեր հերոս տղաներին, շարքայինից մինչև գեներալ։ Ես մի անցյալ անգամ ասեցի, հիմա էլ եմ ուզում ասել, նախ այն, որ իրենք բազմաթիվ հերոսություններ են անում, տարբեր տեսակի հերոսություններ են գործում սահմանին եւ ռազմաճակատում այս կենաց մահու կռվի ժամանակ, բացի դրանից ես կուզեի, որ իրանք ուղղակի շատ խնամքով ու շատ-շատ հոգատարությամբ վերաբերվեին մեկը մյուսին։ Գիտեմ, որ այդպես է, բայց հիմա մի քանի անգամ ավելի կրկնապատկվի։ Ես գիտեմ այդ սերը, հոգատարությունը, յուրահատուկ մոտեցման ձևը, մեր գեների այդ գենետիկ մեր կոդը, որ կա այսպիսի օրհասական պահերին, որ կարողանում են միախմբվել, դառնալ մի մարդ, չունենան այլ տարաձայնություններ, կարծում եմ, որ հիմա օր-օրի վրա գլուխ է բարձրացնում եւ հենց դա պետք է նաեւ հաղթի։ Տիկին Գանե, ինչ կասեր Ադամը այսօր իր ընկերներին։ Ադամը հաստատ կասեր, շարունակեք կռվել եւ գնացեք մինչեւ վերջ, ես ձեր կողքին եմ։ Եվ ոչ մի թիզհող թշնամուն, ոչ մի թիզհող։ Նաև համայն հայությանը, Տիկին Գանե, կուզեի, որպես հերոսի մայր ձեր խոսքը հղեիք, այդ միասնականությունը այսօր, համերաշխությունը, որ առկա է, մենք բոլորս տեսնում ենք, բայց ունեք խոսք, որը որ առավել հա այդ միասնականությունը առավել կամբողջացնի։ Որովհետև մենք տեսնում ենք, որ այսօր միայն միասնականությունը, այդ ամբողջականությունն է փրկելու մեզ, որպեսզի մենք կարողանանք հավուր պատշաճի արժանի հակահարված տալ մեր թշնամուն։ Թեև մինչ օրս մեր տղաները շատ փայլուն կարողանում են այդ գործողությունները իրականացնել եւ հետ շփրտել հակառակորդի ցանկացած գործողություն։ Այո, մենք միասնական ենք այսպիսի օրհասական պահերին, բայց եւս մեկ անգամ ուզում եմ Հայաստան, Արցախ, Սփյուռք նորից ավելի մի ամուր, մի բռունցք
մի մարդ, մի ամբողջություն դառնալու կոչանել եւ թող քաղաքական ոչ մի տեսակի տարաձայնություն չխանգարի, որպեսզի շարունակենք մեր փառավոր գործը, որպեսզի մենք մեր թուրը փառքով դնենք պատյան։ Ես բազմաթիվ ասենք նորություններ եմ կարդում, ինքս եմ ականատես լինում, որ ինչպիսի օգնություններ, թե ֆիզիկապես, թե ֆինանսական, թե այլ օգնությունները Սփյուռքից, բայց կուզեի, որ նաև դիվանագիտական մեծ ինչպես ասեմ ճնշում լինի, այսինքն նենց ինքնանպատակ պարզապես չլինի այդ կոչերը, թող կոչով էլ պայքարեն, բայց նաև դիվանագիտական մեծ լծակներ օգտագործվի, որպեսզի կարողանան ազդել տարբեր երկրների ղեկավարության ղեկավարության այդ մտածող այդ կենտրոնների վրա եւ որքան հնարավոր է շուտ կանգնացնեն այս թշնամուն։ Տիկին կանե եւ վերջում կուզենայի հարադառնալ նաեւ դուք ձեր վերջին հարցազրույցներից մեկում, որ պատրաստ եք ձենք վերցնել եւ մեկնել ռազմաճակատ, ինչը շատ ու շատ հայ մայրերի, հայ քույրերի, առհասարակ դպրոցական աշակերտներից սկսած հա մեծ ոգևորության առիթ է տվել։ Ես նորից կարող եմ կրկնել դա եւ ոչինչ չի փոխվում իմ ասացների մեջ։ Օրհասական պահին ես համոզված եմ ոչ միայն ես, այլ շատ-շատերը, շատ հերոսացին մայրեր պատրաստ են զենք վերցնել եւ գնան ռազմաճակատ եւ ինչով կարող են օգտակար լինել։ Մենք նույնիսկ այս պահին էլ կարծես մեր տեղը չենք գտնում։ Մենք ամեն կերպ փորձում ենք ինչ որ մի բանով օգտակար լինել, բայց դա այնքան մի փոքր բան է, չգիտեմ, այս ամեն ինչի մեջ։ Հույս ունենք, որ պատերազմը շատ արագ կավարտվի եւ մենք, ինչպես ապրիլյան քարորիա պատերազմից հետո տոնեցինք մեր հաղթանակը չմոռանալով մեր հերոսներին, այնպես էլ այսօր մեր օրյա հերոսներին առաջ խոնարհվելով կշարունակեք ապրել եւ արարել։ Շնորհակալ ենք ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ։